պարոն Ծառուկյանը շատ անհանգստացած էր ձեր առողջական վիճակով, հիմա այստեղ եմ զանգելու, ուզում ա ձեր վիճակով, ձեր որպիսությամբ հետաքրքրվի պարոն Ծառուկյանը, որտեղ մտահոգված է շատ ու անընդմեջ հետաքրքրվել է։ Ջիգարով տղա է ու ես ոչ լավություն եմ մոռանում, ոչ վատ։ Այսինքն կարող ենք պարոն Ծառուկյանի հետ խոսել, ես պարոն Հակոբ Սոֆյանի մոտ եմ։ Ալո։ Հա, հայ ազգի առյուծ եղբայր, հեչ մի անհանգստացի, մի անհանգստացի, առաջ է, ապեր շատ ուժեղ եմ, շատ հզոր եմ։ Չեմպիոն մարդ, օգնական մարդ, հայրենասեր մարդ, նվիրյալ մարդ, ու ցավը տանեմ, սաղանջը պիտի մաղբոր համար մոմ վառի։ Դե Պրոստը ես մի հատ խնդրանք ունեմ քեզ։ Հա։ Եթե բանա, ես տես, եթե դուր չգաս, գալ եմ ես քեզ գրկեմ, տանեմ։ Հա, չէ, չէ, չէ։ Հալալակես, ես քեզնով հպարտանամ։ Հա, մերսի, մերսի, ինձանով հպարտանալ պետք չի։ Ես եմ ուրախ, ես եմ ուրախ, որ մեր ազգում տենց տղա կա, Իսոյի մեծաղբոր Հիսուսի արձանը նես տեղը դնում է։ Էդ առաջինը։ Քո կարծիքը իմ համար կարևոր է։ Ու գիտես, քո ցավը տանեմ, միշտ պատրաստ եմ, պրոստ հիմա դուս ես գալիս, թե ես գամ։ Չէ, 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 դուս եմ գալիս, դուս եմ գալիս։ Ես իմացի, որ քո ասածը իմ համար արժեք ունի, երևում լավ, ախպեր ջան, լավ։